Սարգավաղ թողված մեր սպիտ պատմե, այս նիշայր մասին որ պրակը բերել է։ Որդացրեցին է, որակրեցին է, շուրջ 11-րդ դար և ոտում է բացացրել, թե ինչու է Վանքյանը հաղարծին։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին ամենահինն է 960-ական թվականների կառույց և ըստ ավանդության երբ կառուցվել է եկեղեցին, այդտեղ երևացել են արծիվներ։ Հենց եթե նայենք կորագրության արծանին, այնտեղ երկու վարդապետներ են, որոնք ունեն վեղարներ, ուղներին տեսեք վեղարներ կան, մանավանդ մեկի նշած աղբյուրը, ունեն ծաղկեր շուրջարներ, ծաղկյալ շուրջարներ, փիլոններ, ունեն գավազաններ, վարդապետական գավազաններ ունեն, ամեն մեկի իր ձեռքին ունի գավազան։ Սովետական տարիներին սա ներկայացվում էր որպես շինարարներ են և շին դա մուրճ է, բայց ակնհայտ է, որ դա վարդապետական գավազան է, մուրճ չէ։ Ես էր որ չքանդրտեն, ինչպես լսեցինք եկեղեցիները քանդվել ժամանակ։ Եկեղեցին Գրիգոր Լուսավորիչի մեջ տեղում է, սա արդեն ավելի հին է քանդակը, 10-րդ դարում կառուցվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը և այդ հիշողությունները 11-րդ դարի եկեղեցում արդեն անմահացրել են։ Սա կարծես Օսման ֆոտոն է, որ ես էլ պահպանվել է։ Ուրեմն վերևում էլ արծիվն է։ Հա, այդ արծիվն է, հետաքրքիր։ Արծիվն է, որը, գիտեք, աղավնիները, թռչունները իրենք խաղում են։ Այո։ Հա, արծվի խաղ, արտահայտությունը կա։ Արծիվները երկու սկսում են շրջվել, շուրջ գալ ու խաղում են, պոչով սկսում են խաղալ, մանավանդ աղունիկները շատ երեցին խաղում, և նրանք եկել սկսել են խաղալ, ոսմանորը եկեղեցու վերևում, հիմա տեղացի տավուշեցիների հետ, որ այսինքն Գրիգոր Լուսավորիչի եկեղեցի Օսման ժամանակ, բացման ժամանակ, այդ դեռ չկար այս եկեղեցին։ Այո, սա հետագայում արդեն հիշելով նկարել է։ Հիմա երբ որ շփվեք տավուշեցիների հետ, իրենք չեն ասում գնանք խաղանք, ասում են գնանք խաղանք։ Չեն ասում խաղող, ասում խաղող։ Բառասկզբի խն չեն ասում, ասում հ։ Դրա համար էլ ոչ թե խաղ արծի, այլ հաղ արծի։ Վերջին վները ժամանակի ընթացքում դարձել են դարձել հաղ արծին։ Ուրեմն կարող ենք ասել, որ սա հաղ արծնի վկայականն է, պասպորտը։ Լավ, իսկ այնտեղ հագարի գլուխը ոգայի գրեցին։ Այ հաղարն է, դա էլ իրյուս։ Բացի դրանից, այստեղ որ շրջվեք էլի շատ հաղարներ կարող են։ Մեկը այստեղ կա։ Այո, եկեք։ Չէ, հաղարի արծաններ, փորագրություն։ Անկիլում, հա, այսինք, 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 որը խորհրդանշում է նրանց տոհմը և հաղարծին, այսին հաղարների ծննդավայր։ Հիմա հաղարները կամ էտ կենթանի դեն են, որոնք ես տեր հենց ծնել են, կամ էլ հաղարները Բագրատունի են։ Իրենց ուժին մանցել են հաղարների ուժին։ Եվ այսօր հայկական գերբի վրա կա նաև Բագրատունիների խորհրդանիշը, և նաև հարկայատողների խորհրդանիշները կան։ Շատ շնորհակալ եմ։ Ասենք, ճիշտ է։ Ահա, ճիշտ է։